նախագահի ընտրության 98 թվի երկրորդ փուլի նախորյակին արդեն Վազգենը զգացել էր կամ գիտակցել էր, զգալը մեղմ եմ ասում, որ ինքը խափնված է։ Եվ նույնիսկ մի բան էլ ես հայտարեմ, թող մեր ժողովուրդը էլի շոկի մեջ ընկնի, նույնիսկ մտքում ուներ երկրորդ փուլում անցնել Կարեն Դեմիրճյանի կողմը։ Եվ ինձ նույնիսկ այդպիսի ակնարկ է արել, հետո հետ է կանգնել։ Երկրորդ փուլում ուզում էր մենք ամբողջ մեր… Ինչ պայմաններում է հետ կանգնել, ձեզ հայտնի չէ։ Ամեն ինչն էլ հայտնի է, բայց ասելու չի, ես չեմ պատրաստվում հիմա դա բարձրաձայնել։ Ես ուղղակի ներկայացնում եմ, որ ինքը այդպիսի խնդիր ուներ։